Բարև ձեզ։ Ուրեմն եկեք ուշադիր ուսումնասիրենք JSX-ին, okay? Ուրեմն դա համար ես ստեղծեցի մի հատ նոր պրոյեկտ։ Ուրեմն եկեք ուրեմն բացենք app.js-ը, այստեղ ստանդարտ ոնց որ օրինակ բանը ծրագիրն է, հա, որին մենք կճնջենք, այստեղ կգրենք hello armenia, ինչու՞ չէ։ Եկեք սա այս վերևում ճնջենք եւ ուրեմն մտնենք CSS-ի մեջ եւ այս խառը խուռը ինֆորմացիան, որ մեզ պետք չի, հանենք ստերից, ոնց որ սա, այս ամինչը հանենք եւ սա հանենք։ Այդքան բան։ Okay, ուրեմն հիմա մենք ունենք շատ պարզ մի ծրագիր, app, որը ընդամենը ստեղծում է մի հատ div, ու մեջը ունի hello armenia։ Կարծեմ այդքանը պարզ է, չէ՞ այս բանը։ Ամենակ։ Ինչ է JSX-ը։ JSX-ը մեզ նորություն է տալիս անել այն, ինչ որ մենք սովորական կանենք ֆունկցիաներով, չէ՞։ Այսինքն, եկեք JSX-ի մասին լրիվ մոռանանք, այս ամեն ինչը ջնջենք, եւ եկեք այս ամենը գրենք JS սովորական React-ի ֆունկցիաներով։ Ուրեմն մենք կարող ենք անենք import React from React գրադարանից, չէ՞։ Հետո մենք ասենք React.create element div, այսինքն մենք մի հատ div ենք ստեղծում, ոչ մի ինֆորմացիա չենք փոխանցում div-ին որպես պարամետրներ, հա, ինֆորմացիա, եւ ասում ենք, որ div-ի ներքին ինֆորմացիան թող ընդամենը լինի այս տեքստը, hi։ Այդքան բան։ Հիմա սա մենք կարող ենք վերադասնենք։ Եվ էկրանի վրա մենք կտեսնենք hi։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե այս hi-ն ուսումնասիրենք, այստեղ կտեսնենք, որ ուրեմն այդ root-ի տակ ստեղծվել է այդ div-ը, որ մենք ստեղծեցինք նոր, որի մեջ դրեցինք hi։ Ստեղծեցինք մի div, որի մեջ դրեցինք hi, չէ՞։ Հիմա ինչպես կարող ենք մի element-ը ուրիշ element-ի մեջ դնենք, դե ուրեմն մենք պետքա եւս կանչել react create element, այս անգամ ինչ դնենք, եկեք էլի div ստեղծենք, ինչու՞ չէ, որի մեջ եկեք դնենք okay, okay, եւ եկեք ուրեմն այս ստեղծած element-ին const l, օրինակ, դնենք որպես իր ձագը, այսպես։ Եվ ահա, խնդրեմ, տեսնում ենք okay, okay, եւ եթե ուսումնասիրենք, ուրեմն սա այդ առաջին div-ն է, որին մենք կծրեցինք որպես ձագ այն l div-ը, որի մեջ կա okay, okay։ Այսինքն, sense մենք կարող ենք մի հատ element-ը, մյուս element-ին sense կծենք, չէ՞։ Հիմա մենք նույնպես կարող ենք, բայց ինչ անենք, եթե պատկերացրեք, մենք ուզում ենք ոչ թե մի հատ element ունենա div-ը իր տակ, այլ մի քանի հատ։ Okay, դե եկեք ստեղծենք մի քանի հատ element, օրինակ L2 եւ մի հատ L3, չէ՞, որը մեկը ունի okay, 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 մեկը bye bye, մյուսն էլ yay, ասենք դա, անկապ։ Okay, ինչպես կարելի է այս բոլոր element-ները դնել այս div-ի մեջ։ Դե այդ ժամանակ ուրեմն որպես այս երրորդ պարամետր մենք կարող ենք փոխանցենք զանգված, որի մեջ կլինեն բոլոր այդ element-ները L, L2 եւ L3։ Եվ ահա, խնդրեմ, մենք տեսնում ենք այս ամենը, չէ՞։ Հիմա իրականում երբ որ մենք JSX ենք գրում, դե պարզա մենք այսքան չենք տանջվում, այլ մենք կարող ենք ընդհանրապես անենք sense բան, return ունենք մի հատ div, չէ՞, այդ s div-ը կնեկայացնի այս ստեղծված div-ը, չէ՞։ Հետո այսքանը ոնց ենք ստեղծում, դե ընդհանրապես գրում ենք div, որի մեջ գրում ենք okay, okay, հետո եթե ուզում ենք մի հատ էլ ձագ ունենա s div-ը, մենք ընդհանրապես ստեղծում ենք մի հատ էլ div, հենց տակը դնում ենք եւ գրում ենք bye bye, չէ՞, այդտեղով այս մեկը եւ այս մեկը կարելի արտահայտել նույնպես գրելով div եւ գրելով yay։ Այսինքն, այսքան JSX-ով մենք կարողանում ենք արտահայտենք այսքան կոդ եւ իրականում էլի եմ ասում, տակից այս JSX-ը իրականում թարգմանվում է դեպի STP կոդ, այսինքն սովորական JavaScript, եւ նոր ուրեմն հանձնվում է browser-ին, որը արդեն դա JavaScript-ը հասկանալով աշխատացնում է իրեն եւ ամեն ինչը ուրեմն աշխատում է, մեծ ծրագիրը աշխատում է։ Okay, կարծում եմ այդքանը պարզ է, չէ՞։ Հիմա, բայց եկեք ուրեմն վերհիշենք այն փաստը, որ մենք որպես ձագ, երբ որ ստեղծում ենք element, կամ կարող ենք փոխանցենք մի հատ կոնկրետ element եւ ասել այս element-ը կծրու որպես ձագ, կամ զանգված element-ների։ Okay, սա շատ կարևոր է։ Ինչու՞, որովհետև նայեք ստեղ։ Ուրեմն նույնպես եկեք ստեղծենք մի հատ element ստեղ, բայց այս անգամ եկեք JSX-ով ստեղծենք իրեն եւ գրենք hello իր մեջ։ Ինչ ստացվի, էլի եմ ասում, սա նույնն է, ինչպես որ եթե մենք գրենք react.create element div, չէ՞, տա-տա, եւ իր մեջ դնենք hello, չէ՞։
Սա այսքան փուճու JSX-ը նույնն է, ինչպես որ այսքան JavaScript-ը, չէ՞։ Հետևաբար JSX-ը լավ բան է։ JSX-ով աշխատենք։ Okay, ուրեմն ստեղծեցինք այդ նոր element-ը, գցեցինք այս փոփոխականի մեջ։ Հիմա, որպեսզի այս element-ը հիմա գցենք ստեղ, մենք ինչ կարող ենք անենք։ Մենք կարող ենք դե այս փոփոխականը JavaScript-ը, չէ՞։ Հետևաբար մենք պետք է բացենք ուրեմն այն խուճուճ փակագծերը եւ իր մեջ արտահայտենք այդ փոփոխականը։ Եվ ահա խնդրեմ հիմա որպես այս վերջին ցակը մենք տեսանք hello։ Եթե մենք ուզում ենք այս hello-ն լինել այստեղ, այս okay you by մեջտեղը, մենք սա կդնենք այստեղ։ Եվ խնդրեմ հիմա ունեմ okay, okay, հետո hello, հետո bye bye, հետո yay։ Չեմ։ Լավ։ Հիմա նույնպես ինչպես որ մենք կարող ենք փոխանցենք մի հատ element, մենք նաև կարող ենք փոխանցենք զանգված element-ների։ Այսինքն մենք կարող ենք անենք const l2, օրինակ, ստեղծենք էլի մի հատ element, որի մեջ ասենք թե գրենք by, եկեք այս մնացածը հանենք, հա, որ չխճճվենք, եւ հիմա այս ամենը մենք կարող ենք արտահայտենք մի հատ զանգվածի մեջ, այսինքն այս այն զանգված ստեղծենք ստեղ եւ գրենք l եւ l2։ Եվ խնդրեմ, երկու element-ն էլ հայտնվում են ստեղ, եւ եթե ուրեմն DOM-ը ուսումնասիրենք, ինչպես տեսնում եք, ուրեմն այս div-ի տակ ստեղծվում է այս div-ը եւ այս div-ը, այսինքն այս div-ի տակ ստեղծվեց այս div-ը, այսինքն սա, եւ այս div-ը, այսինքն սա։ Հիմա շուտով կհասկանաք ինչի եմ այսքան ուշադրություն դարձնում այն փաստի վրա, որ մենք կարող ենք ուրեմն արտահայտենք զանգված element-ների եւ ոչ միայն մի հատ element։ Հեսա կտեսնեք։ Պաճարկա էլի էս ամեն ինչի։ Ուրեմն նայեք, հիմա նույնպես ինչպես որ ես կարող եմ ուրեմն էս element-ը զանգվածը ստեղ անեմ, չէ՞, ես այդ զանգվածը կարող եմ վերագրեմ ինչ-որ փոփոխականին, const array, ինչու՞ չէ, sense։ Եվ այդ փոփոխականի միջոցով փոխանցեմ այդ զանգվածը։ Նույնպես, չէ՞։ Էլի դա ինչպես տեսնում եք, hello եւ bye-ը հայտնվում է էկրանի վրա։ Մի անգամ էլ կրկնեմ, որ լավ մտնի։ Մենք JSX-ում կարող ենք կամ փոխանցենք կոնկրետ element որպես ինչ-որ ուրիշ element-ի ցակ կամ զանգված element-ների որպես ուրիշ element-ի ցակ, երկուսն էլ կաշխատեն։ Այդքանը հասկացաք, չէ՞։ Okay, անցանք առաջ։ Ուրեմն նայեք, ինչպես հիշում ենք, էլի մենք իմիջ երբ որ գրում ենք ծրագիր, մենք ունենք մեր ինֆորմացիան, մեր իրավիճակը, մեր state-ը, հա, այն data-ն, որ նկարագրում է մեր ծրագիրը, մեր data-ն, ինֆորմացիան։ Եվ կոդ, որը որոշում է, թե ինչ նկարի էկրանի վրա, չէ՞։ Նու մինիմում այդքան է, հետո բարձր, մեջտեղ կարող է ինչ-որ ուրիշ լոգիկա լինի, բայց դա այդ երկուսը մի տեսակ անպայման է։ Okay. Դե եկեք ուրեմն որպես ինֆորմացիա արտահայտենք մի զանգված, որի մեջ դնենք ինֆորմացիա մեր ընկերների մասին։ Օրինակ, եկեք ստեղծենք friends զանգված, հա, ընկերների զանգված, որի մեջ դնեն օբյեկտներ, որոնք որ մեր ընկերների մասին են։ Դե եկեք դնենք ID, այսինքն մի հատ արժեք, որը ասում է կոնկրետ մեր ընկերը որն է, եկեք առաջին մեր ընկերը թող ունենա first name, առաջին անունը թող լինի Joe, ազգանունը last name թող լինի Jameson, չգիտեմ, հանկապ, եւ տարիքն էլ թող լինի, չգիտեմ, 44, ասենք թե։ Եվ եկեք մի քանի հատ հենց ընկերներ ստեղծենք այս մեր զանգվածի մեջ։ Ինչի՞ եմ այս ID-ն դրել, որտեվ պատկերացրեք, մենք ունենք երկու հատ Joe Jameson ընկեր, հա։ Ինչ, բայց ID-ն մեզ կասի այն փաստը, որ իրանք իրականում երկու տարբեր առանձին մարդիկ են, ուղղակի ունեն նույն անունը, հա։ Սա կարող է լինի իրանք ասենք սոց համարը, ասենք թե, հա, այս պարագայում ես ուղղակի գրում եմ 1-2-3, բայց կարող է ինչ որ օրինակ սոց քարտի համարը կարող ենք գցենք այնտեղ։ Նո, օրինակ։ Կարծես ասած 2, 3 ու 4, okay, այս թող լինի Jill, Jackson, Chigadem, Green, Bill Green, հա, ու Irina Markovka։ Չեմ պատկերացնում։ Լավ։ Ու տարբեր տարիքների են իհարկե այս մարդիկ, անկապ, չգիտեմ։ Okay, այդքան բան։ Ուրեմն մենք ունենք մի հատ զանգված, որը ուրեմն մեր ընկերների մասին է, ասենք թե, չէ՞։ Եկեք նկարենք մեր ընկերներին էկրանի վրա։ Ինչպես նկարենք։ Դե մի վարիանտը, դե եկեք ուրեմն գրենք այն կոդը, որը կնկարի մի հատ ընկերոջը, չէ՞։ Դե եկեք, okay, դե մի հատ ընկերը թող լինի ուրեմն մի հատ div-ի մեջ։ Եթե եկեք մի հատ ստեղծենք մի հատ h3,
որոթող ուրեմն իր մեջ կգրենք ուրեմն sense ու կգրենք friends0-ի .first name-ը, հա, անունը, եւ ահա կտեսնենք Joe, հետո այդ h3-ի տակը եկեք դրենք մի հատ p, եւ գրենք age, եւ իրա տարիքը, ասենք թե friends0.age, հա, ինչ որ sense մի բան, հա, եկեք բացի անունից նաեւ ազգանուն գրենք, չէ՞, եւ ազգանունը թո լինի last name, հա, ինչ որ sense մի բան, ահա, խնդրեմ, մենք ունենք մի հատ այս div-ը, ուրեմն մի հատ էլ պետք է ուրեմն Իրինայի համար ստեղծենք, չէ՞, այնպես որ եկեք այս ամեն ինչը copy paste անենք, մի հատ էլ անենք, այս անգամ գրենք 1 1 1, եւ ահա, խնդրեմ, մի հատ ունենք Joe, մի հատ ունենք Իրինա եւ Մարկովկա, շատ լավներ, եկեք ու եւալ ու պատկերացրեք, եթե մենք այս զանգվածը ունենա, ասենք, չգիտեմ, 5000 հոգի ընկերներ, sense hot copy paste of գործ անելը մի տեսակ տհաճ կլինի, չէ՞։ Okay, ինչպես ենք լուծում այս խնդիրը։ Ուրեմն նայեք։ Մենք կարող ենք այս ամբողջ զանգվածով պտտվենք եւ ամեն օբյեկտի համար ստեղծենք մի հատ essence element։ Okay, հիմա ինչ գործիքս օգտագործենք, ինչ գործիք մենք գիտենք, որը վերցնում է մի զանգված ինչ որ արժեքներով, եւ վերադասում է մի հատ ուրիշ զանգված, որը ունի ինչ որ նոր արժեքներ հիմված վրա, այն հին արժեքների վրա, հա, հիմված map ֆունկցիան, չէ՞։ Այսինքն մենք ինչ կարող ենք անենք, մենք կարող ենք ասենք const elements tolini ուրեմն friends.map, որը ընդունում է, որը դե պատտվում է ամեն անդամի վրայով, չէ՞, that's for friend, այստեղ կստանանք մի հատ friend, եւ ինչ ենք անում, վերադարձում ենք մի հատ այսպես JSX, return ենք անում մի հատ այսպես JSX, եւ ստեղ արդեն ոչ թե friend 0 ենք անում, այլ հենց այս friend-ի առաջին անունն ենք վերցնում, հենց այս friend-ի ազգանունն ենք վերցնում, եւ հենց այդ friend-ի տարիքն ենք վերցնում։ Եթե sense պտտվենք, մենք կստանանք մի հատ զանգված React element-ների, հա, ամեն այս մեր ընկերոջ համար մենք կստեղծենք մի հատ համապատասխան React element, որը կգցենք այդ նոր զանգվածի մեջ, նո map-ը դա կանի, եւ կվերադառնի ստեղ։ Այսինքն element-ը ինչ է, դա զանգված է, որի մեջ կան element-ներ։ Իսկ մենք, եթե հիշում եք, JSX-ին կարող ենք փոխանցենք element-ների զանգված։ Հետևաբար մենք ստեղ կարող ենք գրենք elements եւ boom, տեսնենք մեր ամբողջ ցուցակը էկրանի վրա։ Հիմա դե այսքան կոդ, որ ստեղ կամ կարող ենք ես առանձին գրենք այս կոդը, կամ կարող ենք այսա վերցնենք միանգամից, այս sense, այլ չվերագրենք փոփոխականի, եւ միանգամից դնենք ստեղ։ Բում։ Դե ժամանակ այս կոդը արդեն էսպես չի։ Ու ի՞նչ է ստացվում, որ մենք ունենք այս կոդը, որը ինչ է անում, պատտվում է ամեն անդամի վրայով, ստեղծում է ամեն անդամի համար իր համապատասխան React element-ին, եւ այս ամբողջը դե ինչ է վերադառնում, մի հատ զանգված, չէ՞։ Այդ զանգվածը մենք փոխանցում ենք JSX-ին, որի մեջ կան element-ներ։ Եվ մենք գիտենք, որ JSX-ը կարող է ընդունել զանգված element-ների եւ նկարի էկրանի վրա։ Ահա, խնդրեմ, հասկացաք, չէ՞։ Այսինքն այս sense մենք կարող ենք ցանկացած ցուցակ, թե դա ընկերների ցուցակ է, թե դա poster են, թե message-ներ են, եկեք պատկերացեք Facebook-ում ինչքան ցուցակ կա, որը նկարվում է էկրանի վրա, չէ՞։ Ասենք ձեր ընկերների ցուցակը աչի վրա, երբ որ մեկի հետ chat եք անում, ձեր chat-ի ոնց որ message-ները sense գրվում են, չէ՞։ Ճիշտ է, նայած ով է ուղարկել, կարող է լինի աչ կողմից կամ ձախ կողմից, բայց ինքը մեկը sense իրար վրա, sense տտտտտ ձեր chat-ի message-ը sense շարվում են իրար տակ, չէ՞։ Դա ցիկլով է արվում։ Ահա, չէ՞։ Հետո poster են, որ գալիս են, դե ինչ որ ցիկլ պետք է, չէ՞, որ այդ poster-ի վրայով պատտվի եւ ամեն մեկի համար կստեղծի ինչ որ element, որը կնկարվի էկրանի վրա։ Ահա, պատկերացեցիք, չէ՞։ Այսինքն այս ցիկլով նկարել ինչ որ ինֆորմացիա, դա իրականում շատ օգտագործվում է ծրագիր, նո web application ստեղծելու ժամանակ, այնպես որ աժի լավ հասկանալ։ Հիմա պարզվում է, բայց մեր գործը ցուցակ նկարելու դեռ չի ավարտվել։
Եկեք console-ը բացենք, inspect անենք։ Ուրեմն մտնենք console-ի մեջ։ Եվ ինչպես տեսնում եք, sense կարմիր տեքստով մեր վրա ինչ որ մեկը գորգռում է։ Եկեք հասկանանք ինչ է կատարվում։ Warning, այսինքն զգուշ պետք է լինենք, each child in a list should have a unique key prop. Այսինքն React-ը ոնց որ մունա թա գալիս մեր վրա, ասում է մի ոպե, միշտ երբ որ ինձ հանձնում ես որևէ զանգված element-ների, React element-ների, ամեն element-ը պետք է ունենա մի հատ եզակի արժեք key prop-ի վրա գրված։ Դա ինչի է, ինչի է ուզում, որովհետև դա օգտագործելով ինքը կարող է այդ ցուցակը նկարել շատ ավելի օպտիմալ ձևով։ Մանավանդ, երբ որ թարմացման ինչ-որ խնդիր առաջանա, որը իհարկե մենք կտեսնենք ապագայում, հա, երբ որ ցուցակը կսկսենք փոխել use state օգտագործելով եւ այլն։ Այսինքն, ինչ պետք է անել։ Միշտ երբ որ մենք վերադարձնում կամ միշտ երբ որ մենք ունենք ինչ-որ մի element զանգվածի մեջ, ամեն element-ը զանգվածի մեջ պետք է ունենա key, որը հղում է դեպի ինչ-որ եզակի արժեքին։ Դե եկեք, քանի որ մենք արդեն ունենք այդպիսի արժեք ամեն անդամի համար, հա, մեր ընկերների, եկեք օգտագործեք friend.id։ Էլի այս ID-ն կարող է լինի մեր ընկերոջ, ասենք սոց համարը, կարող է լինի պասպորտի համարը, ինչ որ մի բան, ինչ որ մի արժեք, որը իրեն տարբերում է մնացածից։ Եվ որը չի փոխվում։ Այսինքն, երբ որ սա թարմանա, այս արժեքը համապատասխան, հա, այս օբյեկտի, կմնա նույնը։ Եվ ուրեմն React-ը դա հասկանալով ավելի օպտիմալ ձևով կարող է թարմացնել ամեն ինչ էկրանի վրա։ Այսինքն, ելի եմ ասում, միշտ երբ որ մենք հանձնում ենք որևէ զանգված, element-ների զանգված JSX-ին, ամեն element-ը այդ զանգվածի մեջ պետք է ունենա key, որը հղում է դեպի մի հատ եզակի արժեքի, օքեյ։ Ու այդ ժամանակ հիմա եթե ուրեմն մենք ուսումնասիրենք, կտես console, եթե գնամ, ինչպես տեսնում եք, ինքը մաքուր է, այլ React-ը մեր վրա չի ջղայնանում, ամեն ինչ օքեյ է։ Այսինքն, որպեսի մենք նկարենք ինչ-որ մի ցուցակ էկրանի վրա, մենք ունենում ենք այդ ցուցակը արտահայտված որպես ինչ-որ մի ինֆորմացիա։ Մեր ընկերները, մեր post-երը, մեր message-ները, մեր կապչունի, ինչ-որ մի ինֆորմացիա։ Այդ ինֆորմացիայով մենք պատտվում ենք map ֆունկցիայով եւ ամեն մեկի համար ստեղծում ենք մի հատ React-ի element, հա։ Ու իր տակ կարող ենք իհարկե լիքը ուրիշ element-ներ օգտագործենք, component-ներ օգտագործենք, կապչունի։ Վերևի ամենակարևոր այդ element-ին մենք պետք է տանք key, որը հղում է դեպի մի հատ եզակի արժեքին, հա, այդ ցուցակի մեջ պետք է լինի եզակի, հա։ Եվ հետո այդ զանգվածը մենք հանձնում ենք JSX-ին, եւ JSX-ը ուրեմն պատտվում է այդ element-ներով, կոպիա են անում DOM-ի մեջ եւ խնդրեմ, այդ ամբողջ ինֆորմացիան հայտնվում է էկրանի վրա։ Այդքան բան, եւ այդքան հեշտ մենք կարող ենք ցանկացած ցուցակ արտահայտենք որպես ինչ-որ element-ներ, որոնք որ վերջում հայտնվում են էկրանի վրա։ STP գործողություն մենք կանենք շատ։ Այնպես որ հույսով մեզ քանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։ Հարաշ